Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Եղան Մանուկյանն է։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, այս շաբաթ ուժային կառույցների ներկայացուցիչները ազգային ժողովում ներկայացնում էին հանձնաժողովի մակարդակով իրենց տարեկան հաշվետվությունը 2023-ի կատարող ողականը, մասնավորապես եթե հենց փորձենք ֆիքսվել Սուրեն Պապիկյանի բերած կատարողականի վրա, ասաց, որ ըստ էության 99%-ով պաշտպանության նախարարությունը կատարել է իր բյուջեն։ Դուք այն падգամավորներից եք, որ մշտապես խոսել եք բյուջեի թերակատարման մասին պաշտպանության ծախսերի վերաբերյալ։ Հիմա այն, ինչ Սուրեն Պապիկյանը ներկայացրեց ձեզ եւ փակ մասում հանձնաժողովի եւ բաց մասում, տալիս է վստահություն առ այն, որ իսկապես պաշտպանության նախարարությունը բանակը ամրացնելու, երկիրը անվտանգ դարձնելու հարցում 99%-ով իր առջև դրված խնդիրը կատարում է։ Իրեք իրականում այն հանձնաժողովում, որ ես եմ, մեծ դժվարություն է առաջ բերում իմ համար, որովհետև օրինակ տնտեսական հանձնաժողովում կամ ֆինանսա-բյուջետային հանձնաժողովում գալիս են էկոնոմիկայի ֆինանսների նախարարներ, հաշվետվություն են տալիս, ամբողջությամբ բաց հաշվետվություն է եւ բացել մեր գործընկերն օրինակ Թաթևոս Ավետարյան, Արտուր Խաչատրյան կարողանում են դրա մասին հրապարակային խոսել։ Իմ գործը կամ պաշտպանության հանձնաժողովի իմ գործընկերների գործը շատ ավելի դժվար է, որովհետեւ փակ դռների հետևում տեսախցիկներից հեռու այն, ինչ որ ասում ենք Պապիկյան Սուրենին կամ գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասլանյանին, չեն կարող հրապարակային ասել։ Պետ կատարողական ինքը հետարքի զարգացում եղավ, դրան նախանդրադառնամ, որովհետև կառավարության բյուջեի քննարկման ժամանակ անցնող տարի աշնանը ես օրինակ էի բերել, որ 9 ամսվա կատարողականը 50%-ը։ Պապիկյան Սուրենն էլ խոստացել էր, որ նոր ճտերը հաշվեք ծմրանը, այո, անակնկալ։ Հետո Անդրանիկ Քոչարյաններ վազել հմեկ 99%-ով կատարվել է։ Հիմա երբքան որ շատ փակագիտ չեմ կարող ածել, մոտավորապես վերցնեմ մեր հայրենակիցներից ամեն մեկի ընտանեկան հարաբերություններով։ Ամուսինը կնոջը ասում է, կին, այս տարվա մեր բյուջեն ենթադրենք 1 միլիոն դրամ է։ Նոր տարվա սեղանին ասում է, գիտես, 999,000 դրամը ծախսել է։ Կինն ասում է, լավ, ամուսին ջան, բայց այն լույսը ո՞նց է, որ չփոխվի։ Ասում է, դե գիտես, փողը տվել եմ դրա համար, բայց քանի չի եկել այդ լույսը հասցրել, չեմ կարող փոխել, բա ջրի ծորակը չի աշխատում, ամեն անգամ տանջում ենք ջուրը, հարևանի տունը թափում, հարևանները կռիվ են անում, ասում է, գիտես, այդ ծորակը մի հատ առել էի, բայց ծախողը չտվեց, հետո պայմանավորվել ենք հաջորդ տարի տա։ Հիմա լավ, բյուջեն կատարել են 99.9%-ով, նոր Պապիկյան Սուրենին ասեմ, լավ, բաց օրինակ ասեմ։ Ասեմ, դուք պաշտպանության նախարարություն 23 թվականի հունվարին պաշտոնապես հայտարարել եք բանակի թիկունքի գծով հրամանատարը, ասել է 24 թիվ Հայաստանի զինված ուժերը մտնելու են նոր հանդերձանքով։ Չի մտել։ Ընդ որում, որպես լրատվական ոլորտի աշխատող ասեմ, ցավի սիրտ եմ ասում, դրա մեջ մեծագույն դերակատարություն ունեն լրագրողները։ Մի լուրը բոլորը կոպի պեստով տարածեցին ամբողջ Հայաստանում մաս մեդիայով, հայ ժողովրդը իմացավ, որ 24 թվին մեր բանակը մտնելու է նոր հանդերձանքով։ Անցնող տարի փոխնախարարն ասում է, չկարողացանք, տենդերը չկայացավ, որտեղ հայտեր չկան։ Ասում, լսի, իմ գործը չի, որպես քաղաքացի իմ գործը չի, դու եթե պաշտպանության փոխնախարար ես այդ հարցով, դու ունես պարտավորություն ապահովի, չես ապահով, թող գնա տուն։ Հիմա այն օրը Պապիկյան Սուրենին ասեմ, լսեք, դու 24 թիվ բանակը չեք մտցրել նոր հանդերձանքով, մի չի կայացել, բայց ի՞նչ է զավեշտը։ 24 թվի սկզբին էլի պաշտպանության նախարարությունը հայտարարում է ՆԱՏՕ-յական տարբեր համազգեստներ են ուսումնասիրում, նոր հանդերձանք բերենք, բայց լավ, բյուջեն որ կատարել են, ծախսերը որ կատարել են, կապիտալ ներդրումները կատարել են, բայց ինչի այդ նոր հանդերձանքը չկա։ Պարոն Մանուկյան, հանդերձանքը գուցե ամենավերջին հարցն է, որին արժե ուշադրություն դարձնել։ Չէ, նույնը վերաբերվում, նույնը վերաբերվում ամրաշինական աշխատանքներ ասեմ։ Ամրաշինություն, սպառազինություն։ Ամրաշինական աշխատանքներ ասեմ, փորձում են ամեն անգամ, հատկապես Քոչարյան Անդրանիկն այդ խաղը խաղում։ Ասում է, այնքան բան են արել, որ հիմա դուք իմանաք այդ իրենց արածների մասին, ձեր լացը կգա, բայց ուրախությունից։ Տեսել ենք, լավ գործնել ենք տեսել, բայց բաց մաս ասեմ,
Պաշտպանության նախարարն ասում է, գիտեք, շինարարական ընկերությունները մրցույթներին չեն մասնակցում, շատ ավելի շինարարական ընկերություններ են մեզ պետք, որպեսզի մենք այդ ծավալի աշխատանքը կատարենք։ Դա նույնը մարդը տունը վերանորոգի, պարզ կենցաղային օրինակի վրա եմ բերում, մարդը տունը վերանորոգի, ընտանիքով գրավադնեն տունը, վարգ վերցնեն վերանորոգման համար, բայց վերանորոգումը ամբողջական չկատարվի, որովհետև շինարար ամուսինը չկարողանում գտնի, դա գետինը մտի այդ ամուսինը, գետինը մտնի այն պատասխանատու, որը բողոքում է, որ շինարական աշխատանքներ չեմ կարողանում կատարել, որովհետև շինարական ընկերությունները առաջնագծում կապիտալ շինարարությանը չեն մասնակցում։ Այդ պատճառով է ամիսներ առաջ Տիգրան Աբրամյան, Սերան Օհանյանը ես գնացել ենք, ծանոթացել ենք, բազմաթիվ խնդիրներ ենք արձանագրել, գրավոր ենք այդ ամեն ինչը տվել, ոչ թե միայն չարախնդացել ենք, որտեղ անվտանգությունը բոլորինս է, բանակը բոլորինս է, մենք այդ բանակը սիրում ենք, անվտանգությունը սիրում ենք, եւ ոչ թե մեր քարոշության նյութ ենք սարքում, ոնց որ այս կառավարությունը մեջն էլ առաջարկներ են գրել, ընդունել են թե ոչ, չէ, չէ, իսկ ինչ հիմնավորմամբ են մերժել, սկսել են բացատրություններ տալ, նույնը մեկը շին ոլորտի հետ կապված, ասում ենք լավ ապահովեք, օրենսդրական փոփոխություններ արեք, ապահովեք, որ անվտանգության հետ կապված մյուս տարվա հաշվետվությունը չգաք, ասեք շինարարական ընկերությունները չեն մասնակցում։ Եվ վերջապես, գիտեք, շատ հաճախ այդ իսիրույն մեր անվտանգության թույլ չի տալիս բացակ, ինչ է հիմա կատարվում, հանրությանը լցրել են կեղծ լուրերով, տարբեր ֆեյք էջերով, ինֆորմացիոն արտահոսքերով, Հնդկաստանից զենք, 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 Հնդկաստանից, Ֆրանսիայից, ավելին այլ երկրներից եւս, որոնց մասին չեն ասում, բայց բաց այդ խոսենք դրա մասին, բայց չենք խոսի, որ ճշտամին չուրախանա, բայց ցավոք սրտի այդ մեր չխոսելը, այսպես ասեմ, կարմիր գծերի բարոյականության կարմիր գծերի մի կողմից, ի վերջո իշխանական այդ ֆեյք էջերը, որ կան տարբեր խոսացող գլուխներ, կան պերսպեկտիվական տարբեր ալիքներով, ա ատոմը քիչ մնա, մեր հայրենիքից կարծի թե Հայաստանը ատոմային ռումբ ունի, որը չունի, ոչ թե ատոմային ռումբ չունի, շատ հաճախ պարսատիկ չունի։ Հիմա գետինը մտնեն բանակը այս տեսակ պահելու համար, այո, մտնեն թե ոչ, այո, այո, գետինը մտնեն, մի օրինակը հասարակությանը ինչ են փորձում ոլորեցնել, ատեստացիա այդ ասածը, այնքան ասացին արդեն մարդու զզվել է գալիս, ատեստացիայով զինված ուժերում աշխատավարձերը բարձրացրել են, կառավարությունը հաշվետվությունում հրապարակային գրել է 5600 հոգի մասնակցել ատեստացիա, որից ընդամենը 2000 քանիսն է, որ աշխատավարձը բարձրացրել, հետո որ հարցում արեցին հաշվետվող, այսինքն նայեք, իրանք հայտարարում են, որ բանակում աշխատավարձը բարձրացվել է, նախ բոլորին էլ հասկանալի է, որ մեր զինված ուժերը 5600 չէ, մի քանի անգամ թիպ չհրապարակենք, առնվազն մի քանի անգամ ավելի շատ է, այդ 5600-ից 40% է, որ ատեստացիան անցել է, անցել է ատեստացիան, դրա համար երբ որ մենք ասում ենք բազային աշխատավարձի փոփոխության հարց կա զինված ուժերում, բայց չէ, ներկայացնում է, որ գիտեք, բազմաթիվ զինտարարներ թերանում են ֆիզիկական, չգիտեմ ինչ, այլ պատրաստությամբ, դրա համար նրանց աշխատավարձը չբարձրացնենք, լավ, ես էլ ասում, բայց ո՞նց է, որ դատախազության, դատարանի, պետական համակարգի աշխատավարձներն ու պարգևավճարները առանց այդ ատեստացիաների բարձրացնում եք, բայց երբ որ գալիս է հարցը զինված ուժերին, ասում եք, չէ, պետք է ատեստացիա, այսինքն դուք պարտադրում եք ենթադրենք վարորդը, որը փայլուն իր վարորդական ձիրքը ունի, կարողանում է մեքենան սարերով, լեռներով, մարտական հենակետեր, սնունդ հասցնել, բայց ունի ենթադրենք տուրնիկի վրա բարձրանալու դժվարություն, բայց կյանքը վտանգելով ինքը հաց է հասցնում մարտական հենակետ, նրան ասում ես, չէ, մինչև դու տուրնիկի վրա չհելնես, դու չես կարող աշխատավարձը քո բարձրացնել, բայց կաբինետում նստած Նիկոլի ասածով ասեմ, սուրշ խմող Պաշտոնյան, որը թերացել է իր աշխատանքում, որտեղ բոլոր տեղերը այդ թերությունները լսում ենք, Երևանի քաղաքապետարան վերցնեմ, առավոտվան գիշեր երևանցիները բողոքում են, որ քաղաքը փոսերի մեջ կորած է, բլինդաժների մեջ կորած է, բայց չէ, այնտեղ բարձր է աշխատավարձը։ Պարոն Անուկյան, նույնն է նաև ուսուցիչների դեպքում, 30,000 ուսուցչից ատեստավորվել եւ բարձր աշխատավարձ ունի, ամենը 3,000-ը, բայց նույն քննիչը դատախազը առանց ատեստավորելու մի քանի անգամ բարձր աշխատաբարձ է ստանում։ Բերեմ Երևանի օրինակը, Երևանը ամենատիպիկն է, այսինքն Երևանի քաղաքապետը, որ այնպես կիլոներով օգնականներու, խորհրդականներու, չգիտեմ ինչեր ունի, բարձր աշխատավարձներով ատեստացիա պետք չի,
Ատեստացիա չեն անում, նրանց բարձր աշխատավարձ տալիս են, բայց մարտական հենակետ պաու պայմանագրային զինծառայողին պարտադիր է ատեստացիա։ Իդեպ Փաշինյանը անընդհատ ասում է, ով ուզում է աշխատավարձը բարձրացնի, ինքը պետք է ատեստավորվի, հետաքրքիր է ինքը երբ է ատեստավորվել։ Իրա դեպքում կարծում եմ օգուտ չի տա։ Ինչու՞։ Մարդը, որը ամենաբարձր մակարդակով միջազգային բանակցություններում Բրյուսելում կամ Պրահայում է, որը Հայաստանի Հանրապետության անունից Ադրբեջանի հետ բանակցում է, ու որպեսի հասկանա Հայաստանի Հանրապետության սահմանները, քանի 1000 քառակուսի կիլոմետր են, դրա համար զանգում է Երևան, ասում է մի հատ սովետական հանրագիտարանը նայեք, տեսեք մեր երկիրը քանի 1000 քառակուսի կիլոմետր է, հետո սխալ տեղեկություն է տալիս Եվրամիության պաշտոնական ներկայացին, դրան ատեստացիան չի օգնի։ Անկեղծ գիտեք, գիտեմ, այդքան ամենաահավոր բանը, որ երևի, այդքան վաղ կոտա, անմեղսունակա շատակերը, 1000 տեսակ բան կարանք ասենք, բայց թերևս, որ կառավարության իշտերը չի կարողանում վարի, այդ մնացած ամեն ինչ մի կողմ դնում, բայց սեփական երկրի կիլոմետրը քառակուսին իմանալու համար զանգի Երևան, էլի պարգևավճարով աշխատող իր աշխատողներին ասի մի հատ ճշտեք Հայաստանի սահմանները քանի 40 կիլոմետր են, նրանք էլ նկարեն ուղարկեն, հետո մի քանի ամիս հետո է կամ շաբաթ հետո ասեն հլը մի ոպե կիլոմետրաժը մի հատ ճշտենք, կլորացրած թիվ էին ասել, պատկերացրեք մենք ինչի մեջ ենք, պարոն Մանուկյան, ազգովի չէ, եթերում չասեմ ինչի մեջ ենք, շատ վատ վիճակի մեջ ենք։ Շատ վատ վիճակի հետ կապված, պարոն Մանուկյան, այն օրվանից, երբ Փաշինյանը որոշեց սկսել, այսպես ասենք, տոտալ քարոզ Հայաստանից հերթական անգամ Ադրբեջանի տարածքների հանձման վերաբերյալ, այդ վատ վիճակը, այդ դժգոհությունը հանրության մեջ ամեն օր ավելի ուժեղ է զգացվում։ Ես հետևում եմ Հայաստան խմբակցության падգամավորները անընդհատ այցեր են անում գյուղեր, այնտեղ տրամադրվածությունը ինչպիսին է, հիմա Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, Անդրանիկ Քոչարյանը եւ մյուսները ասում են, այո, պետք է Տավուշի մարզից այդ տարածքները հանձնենք, ավելին Ալեն Սիմոնյանը մարդ է ման գալիս, որ իրենք ապացուցի, որ այդ տարածքները մերն են, եթե չենք հանձնում, ունենում ենք պատերազմ։ Հանրությունը այս թեզերը ինչ կերպ են կալում, տրամադրվածությունը ինչպիսին է նրանց մոտ։ Պաշտպանության հանձնաժողովի հետ փակնիստում, երբ որ ԱԱՑ-պետներ զեկուցով հանդես գալիս, մեր պատգամավոր Գեղամ Նազարյանը դժգոհեց, որ Տավուշ տարբեր մարդիկ են գալիս, պանիկա են տարածում, հիասթափություն, խոր նիհիլիզմ է բնակության մեջ, Գեղամ Նազարյանին լրացնելով ասի, գիտեք, ասի Գեղամ Նազարյանը, որ ասում է, այդ գալիս են պանիկա են տարածում, մի նկատի ուներ Նիկոլ Փաշինյանին։ Իրականում այդ տարբեր 1-2 հարցություն վերցնեմ։ Մեկ, այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը արել է Տավուշում, հետո մի օր պատասխան մեջ գրի, Տավուշում աստող 30 տարին մի քանի անգամ դիվերսիաներ են եղել Շամո կողմից։ Ես հիշում եմ, Հայաստան էր եկել Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլերի Քլինթոնը, Միացյալ Նահանգների դեսպանատանը Քլինթոնի այցի առիթով տարբեր շերտեր, լրատվական, քաղաքական, հասարակական շատ մեծ զանգվածային ընդունելություններ, առավոտյան ադրբեջանական դիվերսային զոհեն գնացել մեր 3 պայմանագրային զինծառայող, այսպիսի մի ակցիա եղավ, սև թև կապներով էին շատերս ներկայացել, արտահայտելով մեր դժգոհությունը, բողոքը։ Այն օրվա Նիկոլ Փաշինյանի այցը ճշտամական դիվերսիա էր, իրականում սպառնալ սեփական ժողովրդին պատերազմով, սպառնալ որքան էլ ողբերգականը հայրենակից Տավուշցուն, իջևանցին գա Տավուշ նոյեմբերյան, սպառնա, որ չհամաձայնվեք, պատերազմ է սկսում, որպես երկրի ղեկավարի աթոռը զբաղեցնող նա մարդ, որևէ հույս չտալ սեփական հայրենակիցներին, որևէ խոստում չտալ կամ ապագայում որևէ անվտանգային բարձիկի մասին չխոսել, մենակ ճշտամական դիվերսիան կարող են լինել։ Բայց գիտեք, ամեն օրյա շփումը մի բանի մասին է խոսում, ցավոք սրտի նման ողբերգական զարգացումներով է, որ մեր հասարակության աչքը բացվում է, բայց ինքը տարբեր շերտերում մարդը տեսել է, որ ամբողջությամբ խաբել է, լավ, խաբել էր 18-ին, այդ հասկացանք, 21-ին շատ շատերը խաբեցին, որը
այդ խաղաղության կեղծ քարոզով, էլի պատերազմի սպառնալիքով մեզ չընտրեք, պատերազմ կլինի, կարողացավ մարդկանց ուղեղ ուտել, բայց իր արա հաջորդ դեպքերը մարդկանց ցույց տվեց, որ չկա սրա վերջը, անդադար այդ սպառնալիքների շարքը շարունակվում է, եւ արդեն այլևս չեն սպասում Ադրբեջանի այդ սպառնալիքները շատ ավելի լայնածավալ իրեն, իրանք տեղում ուղղակի սպառնում են, եւ գումարած դրան բազմաթիվ ուրիշ հարցեր, սոցիալական, տնտեսական, քաղաքական, ամեն մեկը իր առօրյա կյանքում տեսնում է լավ սփոփանքը, այդ նախկին ներկա հիմարագույն երկընտրանքի, որ նախկինում թալանել էին սրանք Կույս Մարիամներն, ազնվագույն, իրանք ամեն մեկը իր բնակավայրում տեսնում է, չէ՞, որ լավ այս տղեկը, որ է գալիս էին իշխանության կոռուպցիայի դեմ պայքարի, այս տղեկը միլիոնատերեր են դառնում, ես օրերս խորհրդարանական ժամով օրինակը բերեցին, ատեստացիա, ասեմ, մարտական հենակետ պահող, ներքին հանդում շտամով վտանգված հատվածում, երեք կողմի շտամով շրջափակված հատվածում մարտական հերթապահությունը իրականացնող պայմանագրային զինծառայողին ասում են, դու պետքա ատեստացիայի ենթարկվես, որ աշխատավարձդ մի չնչին բարձրացնենք, բա ո՞նց է լինում, որ նույն ԿՊ-ի այնտեղի ներկայացուցիչը կապանում Զանգեզուրի պղմձամոլիդենային կոմբինատի տնօրենների խորհրդի անդամ, թե կառավարման խորհրդի անդամ, որ միլիոնավոր դրամների աշխատավարձ է ստանում ամբողջ կապանի համար, անզենացքով վերևում է, թե ինչ առելի հարստության տեր է դառնում, որը ժամանակին կարծեմ փոխմարտ պետ է եղել, հետո Նիկոլեկ նշանակել է Զանգեզուրի պղմձամոլիդենային կոմբինատ, մարդիկ դա էլ են տեսնում, մարդիկ ամեն քայլափոխի տեսնում են, մարդիկ տեսնում են Երևանի քաղաքապետարանի գործունեությունը, մարդիկ տեսնում են կաշառքը, մարդիկ տեսնում են անգործությունը, այսինքն խնդիրները այնքան են կուտակվել անվտանգությունից մինչև պարզ կենցաղային հարց, կա այդ ընկալումը, որ եթե այդ տարածքները հանձնեց, իրենք չեն ստանալու անվտանգ շփմանգից, ինչպես իրենց ասում են, զորքը հետ քաշենք, ունենանք սահման, շփմանգիցը փոխարինենք սահմանով, կանգնացնենք սահմանապահների, գյուղացիների մոտ կա այդ ընկալումը, որ դա բերելու է ավելի մեծ պատերազմ, բնականաբար, որովհետև այնտեղ ինքն է ապրում, բնականաբար մեր հազարավոր հայրենակիցներ, որովհետև այդ Բաղանեսի ճանապարհով Վրաստան գնացող եկողը հասկանում է, որ ճանապարհը չի լինելու, ասել է այլ ճանապարհ կկառուցեմ, դա խնդիր չի, լավ այդ ձեզ էլ պետական աջակցություն կտան, ու ճրտել է ինչքան է տևելու, Երևանի շուրջ մի հատ ճանապարհը վերջում սարքելու ասֆալտով հպարտանա ու որևէ անվտանգային գործոնչան, այստեղ նայեք, նույն այդ պաշտպանության ոլորտից ասեմ, ի՞նչն է ահավոր, քաղաքական որոշումը կայացնող իրենք են, մեղքը բարդում են բանակի վրա, բայց այստեղ էլ մի հատ մեծ խնդիր կա, երբ որ հարց ես դնում, ասում ես Տավուշը մնայուն տևական ժամանակ ձևավորված առաջնագիծ է, պաշտպանական համակարգերով առաջնագծով եւ այլն եւ այլն, եւ ամենապաշտպանված, ամենակուր ձևավորված եւ այսպես երկարատև փուլով ձևավորված դու առաջնագիծը ո՞նց ես պատրաստում ետ տալ, կանխարգելիչ քայլեր, եթե նույնիսկ կանում եք, պաշտպանության բանակ ջան, պաշտպանության նախարարություն ջան, դու կանխարգելիչ գործողություններ ծրագրավորում իրականացնում ես, ասում են այնտեղ կանգնելու է սահմանապահ զորքեր, այո, ասում է տանկ, նախ իդեպ ինչու հենց սկսեց սահմանագծում սահմանազատումը Տավուշի մարզից, Ալեն Սիմոնյանը երեկ այդ հարցին պատասխանելով ասաց, որ Տավուշի մարզում իրենք ամենաքիչ խնդիրներն ունեն, մյուս մարզերում խնդիրներն ավելի շատ են, դրա համար փորձել են սկսել Տավուշի մարզից, ոչ, այստեղ տեսեք աբսուրդ է ինքնին, երբ որ տեսական հարցերի մեջ չեմ ուզում մտնել, մեր հայրենակիցների համար չի էլ հետաքրում այդ սահմանազատում, սահմանագծման ամբողջ փիլիսոփայությունը, որ միջազգային պրակտիկա է, որ չի կարող հակամարտության մեջ եղող երկու երկիր իրարից սահմանագծել, սահմանազատել, նույնիսկ միջազգային պրակտիկան կա, միայն կարող են սահմանազատում, սահմանագծում իրականացնել փոխվստահություն վայելող երկու երկրներ, ասում եմ ես տալիս եմ, որ փոխվստահությունը հիմք դնեմ, փոխվստահություն չի, հարգանս են բոլոր սահմանապահների, որ այսօր Սյունիքի ինչ որ հատված իրենք են այդ սահմանապահությունն իրականացնում, մեր երկրի սահմանները պահում, բայց ինքը ստեղծում է աբսուրդ վիճակ, որտեղ մեր սահմանապահ զորքերը իրենց կառուցվածքով շատ ավելի թեթև զինված, շատ ավելի լրիվ այլ խնդիրների համար ձևավորված ու այդպես զարգացած կառուց են,
Քան թե Ադրբեջանի, որտեղ արդեն տարիներ առաջ, մինչև 44-օրյա պատերազմը, Ադրբեջանը փոփոխություն իրականացրեց իր պաշտպանական համակարգի փիլիսոփայության մեջ, նույն Տավուշի առաջնագծում կանգնած են Ադրբեջանի սահմանապահ զորքերը, որոնք ծանր տեխնիկայով զինված, ամեն ինչով զինված, լրիվ այլ փիլիսոփայության ուժեր են։ Այսինքն ռազմական գործողությունների դեպքում մեր սահմանապահը միանշանակ շատ անհամեմատ վատ վիճակում է, այո։ Այո։ Իրենց ասած ինչ ասում, մեր մարտական առաջնագիծ չենք ունենում սահմանապահներ, բայց աբսուրդ է հետևյալ իրավիճակը։ Տավուշում համարեն, որ մեր սահմանապահներն ու ադրբեջանցի սահմանապահները կանգնած են, յա փշալար կա, յա չկա, բայց մեկ էլ նայում ես դրանից մի քանի կիլոմետր ներքև գեղարք ունի, ճամբարակ, հետո իջնում ես ջերմուկ, հետո իջնում ես ներքին հանք, այդ քո ամբողջ տարածքները օկուպացված են ամեն րոպե, մարտական գործողություն կարող է այնտեղ սկսվել։ Ես տրամաբանություն հետևյալն է, տանկ մենք, Տավուշիս տարածքները տանկ, գուցե Ալիևը բարեհաճություն ցուցաբերի եւ օրինակ մեզ էլ տա մեր ուզած տարածքները։ Այսօր պաշտպանության, ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի Facebook-յան էջ կա։ Ենթադրում եմ Անդրանիկ Քոչարյանի բաննա, երկրորդ հարթակնա։ Ով, լավ, ասեն գիժ ու չենք։ Սրանք ամբողջ աշխարհի դեմ են հելել։ Ամբողջ համաշխարհային պատմության դեմ են հելել։ Չեմբերլինի մասին, Անգլիայի վարչապետի մասին դիֆերամներ են ձոնել։ Այո, ներկայացնելով նրան հաղթանակած մարդ։ Մենակ մի բան ասեմ, այսինքն Այո։ Չեմբերլինը գոնե բան էր, այսպես ասեմ, բրիտանական ցակում ունեցողը մի քիչ նիստուկացիցել էր, բան, առնվազն գլխարկը գլխին կնոջ չէր բարև, ոնց որ Նիկոլե Փարիզի քաղաքապետին էր բարև, բայց դա չի։ Չեմբերլինը, որը գալիս է Լոնդոն, հայտնի խոսքն է, որը այսպես ասեմ, համաշխարհային քաղաքական պատմության մեջ ծառալի խոսք է, կրկնում է իր նախորդի 1878 թվականի Բեռլինի խորհրդաժողովից հետո իր նախորդի խոսքերը, որ ես խաղաղություն եմ բերել մեր սերնդի համար։ Ինչպես Փաշինյանն է ուզում խաղաղություն բերել։ Այդ խաղաղությունը, որ ինքը խոստանում էր, որ իր սերնդի համար բերել, 1 տարի հետո պատերազմ դարձավ։ Երկարատև պատերազմ, նաև մեծ Բրիտանիայի ու ամբողջ աշխարհի համար։ Ստացավ եւ պատերազմ։ Եվ պատահական չի, որ այսինքն Չեմբերլինի խոսքերը համարվում են միշտ ծաղրանքեր են արժանանում, այդպես Քենեդու հայտնի խոսքերը կա, որ ակնարկելով Չեմբերլին, ասում է ոչ թե խաղաղություն սերնդի համար, այլ հավերժական խաղաղություն։ Հիմա ես որ ասում եմ խաղաղություն եմ բերել, խաղաղություն մենակ իր պաշտոնավարման ժամանակ անգամ չի կարողանում ապարովի ուր մնաց ապագայի համար։ Նիկոլի ասած այդ խաղաղությունը Չեմբերլինի ասած խաղաղությունն է, որ մի տարի խաբելով կարող է ձգի, հասկանալով, որ ճշտամին շատ ավելի հզորանում է, հասկանալով, որ ճշտամին կտոր-կտոր, ինչպես ֆաշիստական Գերմանիան այդ ժամանակ Չեխոսլովակիա, Չեխիայում վերցրեց մի մասը, գնաց հասավ Լեհաստան, Լեհաստանից հետո նոր հասկացան, որ պետք է արդեն պատերազմ հայտարարի։ Դե գոնե հեռացավ ինքը։ Հա, բայց համարձակվեց հեռանալ, մեր դեպքում դա էլ չկա, էլի։ Հա։ Հիմա ինչ է անում։ Շատ կար ժամանակ հետո քաղցկեղից մահացավ։ Հիմա Փաշինյանը ինչ է անում Տավուշից հանձնելով, հեռացնում են ամենը պատերազմը մեզնից, որովհետև օրերս քպականների հետ փակ հանդիպման ժամանակ ասել է, որ եթե չի հանձնում պատերազմը լինում, պատերազմի դեպքում էլ ինքը վստահություն չունի, որ Ալիևը միջև Երևան չի հանձնի, այսինքն տրամաբանությունը դա է, հանձնենք մի փոքր, հեռացնենք պատերազմը։ Նայեք, այստեղ մի հատ շատ հատկանշական բան կա։ Մհեր Գրիգորյանը, փոխվարչապետ, Ադրբեջանի փոխվարչապետը ձևավորել են, երկու երկրները ձևավորել են սահմանագծման, սահմանազատման հանձնաժողով, որոնք սկսել են աշխատել։ Այս տարվա փետրվարի 28-ին, երբ որ Մհեր Գրիգորյանին հարցնում են, ինչ փուլում է, ասում է կանոնակարգեր բաներ ենք մշակում դեռ։ Մարտի 7-ին իրենց հերթական հանդիպումն է եղել եւ իրար հետ փոխադարձ համաձայնությամբ այն ինչ որ համաձայնում են, ըստ կանոնակարգի կարող են հրապարակել։ Հրապարակել են, որ կանոնակարգերն են մշակում, աշխատաձևն են մշակում, որ ամբողջացնելու դեպքում տեղյակ կպային։ Այսինքն Ղազախում հանդիպում են Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանագծման, սահմանազատման պաշտոնական պատվիրակությունները, որոնք դեռ որևէ սահմանագծման հարց չեն քննարկել ըստ իրենց։ Իրենք դեռ տեխնիկական հարցեր են ուզում։ Մեկ էլ մեջտեղ է գալիս Նիկոլ Փաշինյանը, ասում է
Տավուշի այդ հատվածը սահմանագծում սահմանազատումը արդեն արել ենք, այդ հատվածը պետք է տա։ Ինչու է առաջ ընկնում։ Անկամ այդ հանձնաժողովից ինչու է առաջ ընկնում։ Առանձին է ուրեմն։ Իր խոսակցությունը Ադրբեջանի հետ առանձին է։ Մհեր Գրիգորյանը Ադրբեջանի հետ խոսում է առանձին, իրարից անկախ։ Իսկ Արտակին գործերի նախարարն էլ այդ իրանց կոչած պայմանական խաղաղության փաստաթուղթը, որ խաղաղություն բառը անգամ անիմաստ է օգտագործել, որ այդպես ձգձգվում է այդ փաստաթուղթը, որ արդյոք նախարարությունը Ադրբեջանի հետ քննարկում, դա էլ առանձին է։ Այստեղ հարց է. Նիկոլ Փաշինյանը ում հետ է բանակցում, Նիկոլ Փաշինյանը ինչի է սա ասում։ Ուղղակի նա ադրբեջանական բոլոր պահանջները հատիկ-հատիկ առանձին-առանձին կատարում է, որպեսզի Չեմբերլինի ձեռքի սպիտակ թուղթը, որ կա, վերջում Նիկոլ Փաշինյանը միած սպիտակ թուղթ բռնի ձեռը, ասի ժողովուրդ, Ադրբեջանի հետ պայմանագիր եմ կնքել, որ ժողովուրդը հարց չտա, բայց այս կետը վտանգավոր է, այս կետը վտանգավոր է, որովհետև հատիկ-հատիկ այդ բոլոր կետերը կատարում է։ Նույն սահմանադրության հետ կապված, ինչու է համ պատրաստից անակնկալ մեջտեղ բերեց նոր սահմանադրության գաղափար, փորձում էր գունավոր ժապավեններով փաթեթավորել, թե տեսեք նոր սահմանադրությունում այնտեղ օրենքներ ենք փոխելու, կարգեր ընդդիմությանը տեղ ենք տալու, մինչև որ մենք բարձրացնենք, ասենք ժողովուրդ խափում է, նոր սահմանադրությունն ուզում է բերի, որ անկախության հռչակագիրը մեր սահմանադրության նախապանից հանի։ Հիմա այդպես չի խոսում այդ մասին։ Բայց ստիպակ ուշմանել է, որ դա է, որտեղ նույն Ադրբեջանի հետ բանակցություններում Ադրբեջանի պահանջը։ Իսկին իրենք պատրաստվում էին ընդունել նոր սահմանադրություն, այդ մի պահանջն էլ հանել։ Ինչպես Տավուշի այդ 4 հատվածների հետ կապած, այսինքն հատիկ-հատիկ առանձին-առանձին է կատարում ադրբեջանական պահանջները, որպեսի ամբողջական փաթեթավորում չերևա, որ ի վերջո ինքը բանակցել է միայն զիջումների տրամաբանը։ Վախենում է հանրային դժգոհության ալիքից ամբողջականի դեպքում։ Այն ինչ որ այսօր հանրային տրամաբանության մեջ կա, դզոց է, դզոց։ Դզոց։ Ինքը տասքանի ոստիկանական ոստիկանական մեքենայով Երևանում պտողը, նույնիսկ պատուհանները, որ փակա, նույնիսկ մեքենաների ազդանշանները չի լսում, այդ դզոցը չի զգում։ Որը տնեցիներին ասեմ, բայց նրանք էլ են ոստիկանական շարասյունները պտտ։ Անթատ ասում են դիմությունը, որ Նիկոլ Փաշինյանը հանձնելու է, հա, տարածքները, բայց Նիկոլ Փաշինյանը միայնակ չէ, այնտեղ կա երրորդ բանակային կորպուս, եւ այստեղ հարց է առաջանում, այ արդյոք հիմա եւս բանակը պետք է կատարի նահանջի հրաման, ինչպես որ կատարել է Սյունիքի դեպքում։ Այ գիտեք, իրականում այստեղ լուրջ խնդրահարույց հարց կա։ Երբ որ մենք հարցը դնում ենք այսպես բանակային, օրինակ երրորդ կորպուսը պետք է կատարի, թե չէ, մենք պետք է նկատի ունենանք սցենար, պայմանական ասեմ, հանձնման հրաման է գալիս, բանակային երրորդ կորպուսը չի կատարում այդ հրամանը, բայց պետք է ունեն նկատի ունենանք, որ միասնական զինված ուժերի կառույց, որի մեջ մատակարարումից սկսած կապի ապահովման հազար ու տեսակ միջոցներ են, որը անկանխատեսելի զարգացումներ կարող է գնալ եւ պատասխանատվություն լրիվ ուրիշ մարդկանց։ Եթե չկատարի։ Այո, նույն բանակային կորպուսի, բայց այստեղ կա, ոչ թե ես առանձնացնում եմ այս կամ այն կորպուսը, ես ամբողջությամբ զինված ուժերի համակարգի մասին եմ ուզում խոսել։ Հայաստանի Հանրապետության անվտանգության, տարածքային ամբողջականության երաշխավորը զինված ուժերն են։ Եվ ցանկացած այս հարցում զինված ուժերը պետք է կարծիք ասեն։ Եվ այսօրվանից հստակ է, որ սեփական պարտությունները, զիջումները, նահանջները փորձելու են զինված ուժերի վրա գցել։ Եվ զինված ուժերը այս առումով, իբրև ամբողջական խորհրդի անդամ ներկայացուցիչով, իբրև երկրի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության նաև պաշտպան, իրենց խոսքը պետք է ասեն։ Օրերս գլխավոր շտաբի պետ Ասիրյանն ասաց, մենք հող հանձնող չենք, դա խոսքեր, որ ասաց, թե չէ։ Անենք հետևություններ այստեղից, թե ոչ։ Հույս ունեմ, որ օդի մեջ, այսինքն առնվազն խոսքեր այն առումով, որ այս հարցում, որտեղ սա անվտանգային կարևորագույն բաղադրիչն է, զինված ուժերը պետք է իրենց խոսքը ասեն, հրապարակային եւ ոչ հրապարակային, որովհետեւ արդեն նշանները կա, որ մեղք գցում են իրենց վրա։ Կարծեմ ձեր գործընկերուիններ այսօր մի հոդվածում հրապարակել, չեմ նայել, Քոչարյան Անդրանիկը ֆակտորի եթերում ասել է, որ հարցրել են, բա Կիրանցի ճանապարհը փակվել է, ասել է, այդ գլխավոր շտաբը պետք է պլանավորի, մտածի, թե ոնց ես Կիրանց կհասնեմ։ Պարոն Մանուկյան, լավ, մենք խոսում ենք
պետության լինելիության կամ չլինելիության մասին։ Այս դեպքում միայն անձը որպես Փաշինյան, հա, դիտարկելը չեք կարծում, որ սխալ է։ Այստեղ կա բանակ, այստեղ կա ազգային անվտանգության ծառայություն, այստեղ կան ուժային կառույցներ, այսինքն ուժային կառույցները ևս նպաստում են, որ Փաշինյանը քանդի հայկական պետականության հիմքերը։ Հայաստանում ավանդույթները մի քիչ այլ կերպ են եղել։ Ես մասնակցությամբ թուրքագետում ուսումնասիրության նյութերից մեկը Թուրքիայում զինված ճարաշրջումն ասված մի առասպես չեմ ուզում Հայաստանը Թուրքիայի հետ համատեղ, բայց աշխարհում տարբեր ձևի զինված ուժեր են եղել։ Քաղաքականության մեջ ակտիվ դերակատար, ոչ ակտիվ դերակատար։ Ինձ եթե հարցնեն, ես պատկերացնում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը քաղաքական պրոցեսներին շատ ակտիվ մասնակից, կասեմ հակաժողովրդավար, կասեմ ոչ։ Տանակը քաղաքականացնում։ Ոչ, կասեմ հետևյալը, Հայաստանի Հանրապետությունը իր աշխարհագրական դիրքով իր պատմության 30-ամյա առնվազն վերջին 30-ամյա զարգացմամբ անվտանգության հարցը Հայաստանի Հանրապետությունում թիվ 1 քաղաքական խնդիրն է եղել։ Եվ այդ անվտանգության երաշխավորը որպես երաշխավոր զինված ուժերը ունեն իրենց ուրույն դերակատարությունը, ասելիքը, խոսելիքը եւ անելիքը այս ամենը։ Այսինքն ուժային կառույցները պետք է լինեն ձեռք բռնողը։ Ես շատ ավելի փակագծեր չեմ ուզի բացել, բայց հույս ունեմ, որ խոսքը ասպելու է, թե կոս ոչ հրապարակային։ Խոսքը ասպելու է, ձեռը սեղանին խփելու է, որովհետև ի վերջո Նիկոլ Փաշինյանի միանձնյա այս զիջումների, նահանջների, նահանջները մի նժարի վրա են դրված, մարդկային, հազարավոր մարդկային կյանքեր, մեր երկրի անվտանգությունը, պաշտպանունակությունը մի նժարին է դրված։ Եվ երբ որ անդադար Նիկոլ Փաշինյանը սպառնում է պատերազմով, դա ազդում է զինված ուժերի վրա, դա ազդում է մեր անվտանգության վրա։ Երբ որ Էրեկ Ալեն Սիմոնյանը ինչ-որ այդ հայտարարում էր, որ այդ տարածքները ադրբեջանական են, մարդ է ման գալիս, որ ինձ հակառակն ապացուցի։ Ահա, շատ մարդ եղավ միջազգ հակառակն ապացուցող։ Միջազգ ապացուցելը ես կարծում եմ, որ ադրբեջանցիներին շատ ավելի հեշտ է ապացուցել, քան Ալեն Սիմոնյանին ու Նիկոլ Փաշինյանին, որ դրանք ադրբեջանական տարածքներ չեն եւ բազմաթիվ այլ հարցեր։ Իսկ իրանց անհնար ապացուցել, կրկնում եմ, ադրբեջանցիներին ավելի հեշտ համոզել, ապացուցել, փաստարկել դա, քան ողբերգական բան եմ ասում Նիկոլ Փաշինյանին եւ Սիմոնյան Ալենին, ներկուսն է յան ազգանը։ Բայց երբ որ Էրեկ Ալեն Սիմոնյանը ասում է, այդ պահին, այդ նույն վայրերում իրենց կյանքը վտանգելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի զինված ուժերի ծառայողներն են կանգնացել։ Ո՞վ է զինվորը, որ լսի, իր խորհրդարանի նախագահն ասում է, դա հայկական տարածքներ չեն։ Իրեն հարց է տալու, ի՞նչ եմ անում այստեղ, այո։ Այսինքն գրկնում եմ, դիվերսիա, պոզո փոչով չի լինում, դիվերսիա ներսից սա է, այս որ ապուշով խոսում են 5-րդ շարասուն, սրանք 5-րդ շարասուն չեն, սրանք շահամական շարասուն են։ Ինչու ընդդիմությանը Փաշինյանը նման պիտակավորումներով մշտապես շարունակում է բնորոշել, ու դրանք պիտակավորումներ են, որի հետ համահունչ է հենց համաձայնի ադրբեջանական կողմը։ Դե, գիտեք, այսինքն ինչ պետք է ասի։ 5-րդ շարասունը հեշտ է, որովհետև Հայաստանի քաղաքը արտաքին քաղաքական նաև ուղղություններ փոխելու, ամբողջությամբ Հայաստանը լրիվ այլ կառույցների գիրկը նետելու ամբողջ պրոցեսի մեջ միշտ պետք է վախեցնի ժողովրդին, ինչ որ բոբոներ, դրսից ուժեր, այդ դրսից ուժերը, դրսից ուժերը, այդ սպառնալիքների մեջ բայ։ Դրսից ուժերը ո՞րն են, պոզո փոչով չեն, էլի այստեղ նստած են, կառավարությունում նստած են, տարբեր պաշտոնների, անվտանգության խորհրդի քարտուղար, տարբեր պաշտոնների, նախարարական բան նստած են, բայց սեփական զանցանքներն ու հանցանքները քողարկելու համար սլակները պետք է ուրիշների վրա ուղի։ Եվ ամփոփելով այս թեման, պարոն Մանուկյան, եթե Հայաստանի ազգային անվտանգությանը սպառնալիք է այս իշխանության գործունեությունը, հետևապես այո, կարող է ձեռքը բռնել ուժային կառույցը։ Հայաստանի Հանրապետությանը սրանք ազգային անվտանգության սպառնալիք են, եւ այս սպառնալիքին պետք է դիմագրավել բոլոր կառույցներով, բոլոր հարթակներով, քաղաքական ուժեր, դիմություն, ժողովուրդ, ուժային կառույցներ, մտավորականություն,
Մտավորականությունը քայլեր է սպասում ձեզնից։ Նրանց երբ ուզում ենք բան հարցնել, ասում են մեզ քաղաքականությանը մի խառնեք, թող ընդդիմությունը աշխատի։ Ես դրա համար եմ կրկնում։ Ճշտամու հարցակման դեպքում չեն նայելու Գեղամա քաղաքական կուսակցության անդամ էր, թե որևէ բանաստեղծ, որը իր պոեզիայով տարված է գրողների միության շենքի պաշտպանությունից են կոմ բան չի պատկերացնում։ Բայց գրում է Արցախի մասին, օրինակ։ Ահա, բայց տարբերությունը չկա։ Բոլորս այս երկրում ենք, նավը մերն է, նավին Աստված մի արասե վտանգ սպառնալու դեպքում այդ նավակները չեն հերիքելու բոլորին փախնել։ Պարոն Մանուկյան, ինչ վերաբերում է ազգային անվտանգության սպառնալիքներին, հա, Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը ֆրանսիական հայտնի թերթին հարցազրույց է տալիս եւ ասում, որ Հայաստանում կա Արցախի վտարանդի կառավարություն։ Հարցազրույցից մեկ օր անց Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ու եթերում այսօր ասում է, որ Լեռնային Ղարաբաղից որոշ շրջանակներ կամ թե ակամա անում են գործողություններ, որոնք Հայաստանի Հանրապետության համար ազգային անվտանգության սպառնալիք են, ուստի պետք է ձեռնարկվեն քայլեր, որ արտաքին ուժերը նրանց ՀՀ-ի անվտանգության համար չօգտագործեն։ ՀՀ-ում բացի այս կառավարությունից չի եղել, չկա ու չի կարող լինել ընդհանրապես այլ կառավարություն։ Կառավարությունը ազգային անվտանգության սպառնալիք է, միակ սպառնալիքն է։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ ցանկացած այսպես ասեմ, ազգային կառույցի, ազգային անձի իր զիջումներից դուրս գործող ցանկացած մեր հայրենակցի կարող է սպառնալ։ Կարող է ժամանակավորապես բանտարկել, ինչպես Արմեն Նաշոտյան, Վազգեն Նամյուս տղեկը, որոնք բանտերում եղել են, հիմա են բանտերում, բայց դա չի կարող իր, այսպես ասեմ, ամբողջությամբ հայրենիքը ծախելու քաղաքականությունը ցան դեմ պայքարը կասեցնել։ Շատ վտանգավոր հայտարարություն է, ներազգային պարակտիչ հայտարարություն է, վկայում է, որ ադրբեջանական պահանջները սպառնալիքները նա շարունակում է լռել այն կյանքի կոչել Հայաստանում, եւ այս բախը իրականում նույնիսկ Հայաստանի տարածքում Արցախի մասին խոսելը արգելելու բախը մենք մի քանի պատգամավորներով անձն աչքով տեսել էինք այն փաստաթղթում, որի շուրջ բանակցում էին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարությունները, եւ որին ծանոթանալ այլևս ձեզ արգելեց հենց Փաշինյանը։ Դե ոչինչ, բայց ամեն ինչ պարզ։ Այսօր շատ պատմության մեջ գնացինք Չեմբերլինի հետ, Անդրանիկ Քոչարյանը Նիկոլին համեմատել, մի հատ էլ ուրիշը կա։ Որը Ֆրանսիայի օկուպացիայի ժամանակ վտարանդի կառավարությունը դե Գոլն է ղեկավարել։ Իսկ կոլաբորացիոնիստական կառավարությունը Վիշին է եղել։ Հետո վտարանդի կառավարությունը հայրենիք ազատագրել, ոչ թե կոլաբորացիոնիստական ճշտամուն ծառայող կառավարությունը։ Դրանից է վախենում Փաշինյանը, որ սպառնում է Շահրամանյանին։ Չէ, մենակ այսպես Շահրամանյանի դեպքում Հայաստանի Հանրապետության վտարանդի կառավարություն չի ճանաչեմ Սամվել Շահրամանյանը ինչ ասել, բայց դրամաբանությունը հասկանում եմ, չէ, իրականում այսօր շատ պատմության մեջ գնացինք, այդպես տարբեր ուժերի, օտար ուժերի ծառայող իշխանություն Ֆրանսիայի օրինակն է, որ վաղ թե ուշ ոչնչանում է կեղծ խաղաղության թուղթ բերողը, վաղ թե ուշ պարզվում է, որ խաբել է սեփական ժողովրդին, երկարատև պատերազմի մեջ է ներքաշում։ Ի դեպ, Փաշինյանը ԿՊԱ-ականների հետ հանդիպման ժամանակ նաև զարմացել է, որ իրենք արդեն 6 տարի է իշխանության են, իրենք են իրենց վրա զարմանում, ինչպես է ժողովուրդը իրենց այսքան երկար հանդուրժում, պարոն Մանուկյան։ Ընդդիմությունը այստեղ իր մեղքն ունի թե ոչ։ Օրենսդրությամբ Սերժովյան տնտեսական ավազանի կազմակերպության հայկական պատվիրակության մեջ է, այդ կազմակերպությունը կոմիտեներ ունի, կոմիտեներից մեկի նիստներ, որ ստիպած Հայաստանի կողմից գնացել է, Ադրբեջանի կողմից պատվիրակ կա, որը նաև այդ կոմիտեի անդամ արդեն երկար տարիներ, ծխում է, դուրսն է, ասես զարմանում եմ, որ Փաշինյանը դիմացավ։ Եվ վերջում իմ ավանդական հարցը դիմադիր պատգամավորներին, լավ, Նիկոլ Փաշինյանը երկիրը հանձնում է, Նիկոլ Փաշինյանը վնասում է Հայաստանի պետականությունը, այն ինչ է անում Նիկոլ Փաշինյանը տեսանելի, ինչ է անում ընդդիմությունը, այս դեպքում խորհրդարանական ընդդիմությունը։ Բառացիորեն հենց հիմա ես ձեր հետ որ զրուցում եմ, մեր գործընկերներ տաշնակցության ղեկավար կազմից, պատգամավորներից գտնվում են Տավուշի մարզում,
Մենք իրականում ամեն անգամ է չարչարքված հարցին պատասխանում եմ հետևյալ կերպ. Ընդդիմության անելիքը, եթե մենակ ձևակերպենք փողոցում միտինգ անելը, մենք որևէ տեղ չենք հասնի։ Երբ որ դուք եք արձանագրում եւ շատերն են արձանագրում, որ այսօր ժողովրդի տրամադրությունները արմատապես փոխվել են, համարեք ամեն օր կաթիլ կաթիլ ընդդիմության նաեւ գործունեության արդյունք։ Երբ որ բացատրվում է, երբ որ ամեն րոպե, ամեն քայլափոխվի խոսվում է, ահազանգում է, քայլեր է ներկայացում, ծրագրեր է ներկայացում։ Քանի տարի է այսպես կբացատրեք։ Գիտեք, հա, դժբախտություն է։ Ցավոք չէ, դժբախտություն է։ Բայց հազար մի պատճառաբանություններ կարող ենք բերել, հազար մի հիմնավորումներ, սոցիալ հոգեբանական, պատմական, քաղաքագիտական մի բանը հստակ է, որ այս իշխանության նման որևէ մեկը աթոռին սոսնձված չի եղել։ Ամեն ինչ անում է սեփական իշխանությունը պահելու համար։ Ցոք սրտի դա պատճառ է դառնում իր իշխանությունը երկարաձգելու, բայց այդ սոսնձը միշտ է փոխվում։ Իշխանությունն ասում է, որ ներկայիս ընդդիմությունը, խորհրդանական ընդդիմությունը սպասում է Ռուսաստանի կողմից ինչ-որ զանգի, որպեսզի անցնի գործողությունների։ Կա հիմա նման բան, թե ոչ։ Ասում եմ, որևէ վարքյան այդ գործողությունները չեն դադարում։ Որևէ վարքյան չեն դադարում։ Իրանց եթե թվում է դրանով նաև հանրային տրամադրություններով Ռուսաստանի նկատմամբ թերահավատության այս մթնոլորտում դրանով փորձում են վարկաբեկել, ընդդիմությունը չէ լավելի, չէ լավելի, այլեն իսկ իրենց արածեն ինչ-որ Ռուսաստանի հետ հարաբերություններով, նույն հապկի հետ, իրենք անիմաստ տեղը հոխորտացել են, բա Մոսկվայում տեղ ունեցավ ծաղաբեկության հայտարարությանը հապկի հողորդանական վերաժողովին, չեն միացել։ Ժողովրդը խելացի է, ժողովրդը փիլիսոփա է, ժողովրդական խոսք ասում է, շամպոչը որ քորա գալիս գնում հաստում է հովիվի փայտի։ Ասում եք ժողովուրդը խելացի է, ժողովրդի խելացիության արդյունքում է 6 տարի Փաշինյանի իշխանություն։ Ժողովրդը խելացի է, ժողովրդական խոսքը խելացի է։ Շարունակում եք նույն կարծիքին մնացած։ Որևէ մեկ իրանք չունի ժողովրդին մեղադրել։ Բայց ինչու է այս մարդը 6 տարի իշխանություն, եթե ժողովուրդը խելացի է։ Որտեւ այս մարդը տրամաբանական, անտրամաբանական, ենթադրելի, սպասելու, անսպասելի, ներքին, արտաքին ուժերի լայնածավալ աջակցությամբ, հարևան Թուրքիա, հարևան Ադրբեջան, արևմուտք լայնածավալ աջակցությամբ շարունակում է մնալ իշխանության սոսնձված մնալ, եւ ամեն ինչ այդ իշխանության մնալու համար զոհաբերում է, դրանով է շարունակում մնալ։ Բայց կրկնում եմ, դա շատ չասեք թե երբ, բայց երկար կյանք չի կարող ունենալ։ Ամեն օր մենք դրա ականատեսն ու զգացողն ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում զրուցակիցս Գեղամանուկյանն էր։ Ցտեսություն։